Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակում Ադրբեջանի կողմից շարունակվում է եւ Հայաստանի Հանրապետության կառավարության մասնավոր հատվածի Ֆրանսիայի կողմից Լեռնային Ղարաբաղի համար նախատեսված մոտ 400 տոննա հումանիտար բեռը շարունակում է սպասել Լաչինի միջանցքի մուտքի մոտ։ Միևնույն ժամանակ հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում շարունակում է մնալ լարված։ Իրադրության միակ փոփոխությունն այն է, որ Կարմիր Խաչի եւ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ զորախմբի միջոցով բուժման կարիք ունեցող եւ այլ քաղաքացիների որոշակի շարժը սկսվել Լաչինի միջանցքով։ Միևնույն ժամանակ մեզ հավաստի տեղեկություններ են հասել, թե ծրագրեր են մշակվում Լաչինի միջանցքը միակողմանիորեն բացելու, այսինքն Լեռնային Ղարաբաղից ելք թույլ տալու, մուտք թույլ չտալու ուղղությամբ։ Ուզում եմ հիշեցնել, որ այս պահին էլ Հայաստանի Հանրապետությունում են գտնվում Լեռնային Ղարաբաղի բազմաթիվ բնակիչներ, որոնք չեն կարողանում վերադառնալ Լեռնային Ղարաբաղ։ Նրանցից շուրջ 5000-ը նախորդ տարվա դեկտեմբերից ի վեր Լաչինի միջանցքի ապօրինի փակ լինելու հետևանքով եւս շուրջ 30000-ը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 7-րդ կետի չկատարման հետևանքով։ Հիշեցնեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 7-րդ կետը ազդարարում է, մեջբերում է ներքին տեղահանված անձինք եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի Գրասենյակի հսկողության ներքո։ Այս դրույթի չկատարումը եւ մյուս փաստերը շարունակաբար վկայում են, որ Ադրբեջանի հիմնական նպատակը Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման ճանապարհով Լեռնային Ղարաբաղից հեռացնելն է հայության, լինի դա սովամահության, սովահարության, ռազմական օպերացիայի թե այլ միջոցներով։ Մեր ունեցած տեղեկությունները վկայում են, որ Բաքուն տարբեր միջոցներով շարունակաբար տորպեդահարում է Ստեփանակերտի հետ երկխոսությունը, փորձելով դրա պատասխանատվությունը դնել Լեռնային Ղարաբաղի վրա։